որ աղջկա հետ ունես այդ, դուք իրար ու կարա բացատրեմ, այ գծ թռելա։ Քայլ, ջա, քայլ, գա, քայլ, շե, հոր, ծմփոշ, անտաղանդ, դարմա ետ, այդ ի՞նչ ա, ես իմ, դոմա ես եմ, օգա իմ վրա գրեմ, բրավ, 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 Իմրա, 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 Շամպոչ, Շամպոչ, Նարուկ, Սար օրինակ, Կալգոկա, Երեք օր, Ուրբաթորը, Armenia TV եթերում։